ողջույն civileth-ը կապ է հաստատել քաղաքագետ Միացյալ Նահանգների Լիհայ համալսարանի դասախոս Արման Գրիգորյանի հետ այսօր մենք խոսենք Հայաստանի արտաքին քաղաքականությունից, Ղարաբաղյան հարցից, Ղարաբաղյան կառավարումից։ Բարև ձեզ, պարոն Գրիգորյան։ Հայաստանում 2020-ը շարունակվում է այն իմաստով, որ աստորեն Մենք մեկը մյուսի հետևից ստանում ենք նոր հայտարարություններ, որոնք թվում է Հայաստանի շահերից չեն բխում։ Սա բնական գործընթաց է, եւ որ կապիտուլացվող կողմը, այլևս ըստեության չի կարողանում բանակցել, այլ ստորագրում է այն թղթերի տակ, որ դրվում են նրա առաջ։ Հավանաբար վստահեմ ես դուք տեսել եք նույն այն կadrերը, թե ինչպես են Կրեմլում հաղթական Վլադիմիր Պուտինը եւ Հաղթական Իլհամ Ալիեւը հանդիպում բավականին ոչ հաճելի վիճակում հայտնված Նիկոլ Փաշինյանին։ Խնդրեմ, ինչ կասեք։ Կապիտուլյացիա եզրույթը ինքնին նշանակում է, որ ալևս դու ճես բանակցում, դու ստորագրում ես կամ համաձայնում ես այն ամենին, ինչ քեզ դեմ են տալիս։ Սրան մասին նախկինում Հայաստանում արդեն եղել են խոսակցություններ, երբ այդ հայտնի բանավեճը կար որ կստիպեն այն ժամանակ կհամաձայնվենք եւ դրան հակադարձում այն է որ երբ որ քեզ ստիպում են եւ ստիպելով են քեզ ինչ-որ բան պարտադրում դու այն ժամանակ ոչինչ չես կարող ստանալ փոխարենը դու պիտի համաձայնվես այն ամենին ինչ քեզ դեմ են տալիս ցավոք սրտի ը մենք իրականում հայտնվել ենք հենց այդ վիճակում երբ մենք լծակներ ը ուրիշ որևէ աղբյուր բանանելու, այսինքն որ մեր, մեր դիսկերը պաշտպանելու, ուրիշ որևէ հնարավորություն մեր դիսկերը պաշտպանելու ցավոք սրտի չունենք եւ մենք ստիպված ենք լինում համաձայնել բաների, որոնք որոնց շատ դժվար է համաձայնել, որ շատ դժվար է Մարսելը եւ որոնց մենք չենք համաձայնի, եթե մենք դա մենք այս խնդիրը բանակցություններով լուծեինք այ� բայց աստտորեն այսօր մենք շատ լծակներ ունենք եւ մեր մեր հույսը այն է որ ռուսաստանը կարող է հանդես գալ որպես մեր شاهերի երաշխավոր ու ապաշտպան որոշակի հարցերում այն հարցերում որտեղ դրանք համընկնում են ռուսաստանի շահերի հետ հալապես միջազգային հարաբերությունների միջազգային քաղաքականության մեջ դա ճշմարտությունն այն է որ բանակցությունների արդյունքները միշտ արտացոլում են ուժերի հարաբերակցությունը մնացած բոլոր խոսակցությունները այս կաման երկրի ցանկությունների ու իրերի լեգիտիմ լինելը նույնիսկ միջազգային իրավունքին համապատասխանել եւ այն այդ ամենը երկրորդական բաներ են իսկ մենք այսօր շատ ցույլացած սարսափելի թուլացած վիճակում ենք եւ հաղթաթղթեր չունենք այդ բանակցություններում հետեւաբար մոսկվայում տեղի ունեցածը շատ զարմանալի չպետք է լինի որևէ մեկի համար պարոն գրիգորյան մենք ունենք բացի այդ 44 օրյա աղետալի պատերազմը որը ճարտեց մեր մեջկա մենք ունենք ռադմագերիներ որոնք բաքվում են pavում եւ ադրբեջանն իրաս ներկայացնում է որպես չգիտեմ ահաբեկիչներ այդ հերականներ տարբեր տարբեր терմիններ են օգտագործում ինչպես վերադարձնենք այս մարդկան սա հումանիտար խնդիր է հայաստանը չի կարողանում հայաստանը 파르տված է չկան այն լցակներ որովհետեւ այս մարդկանց դուրս բերենք ադրբեջանական դժողքից որոշ լցակներ գուցե կան այս հարցում գուցե մենք կարող ենք հենվել որոշակի չի գիտեմ միջազգային աջակցության վրա ը գուցե կարող ենք ստեղծել մի իրավիճակ, երբ Ադրբեջանի միջազգային հերենակությունը կխախտվի, եթե այդ գերիների հարցը չլուծվի, բայց ես մի այլ բանի վրա եմ ուզում ուշադրություն հրավիրել։ Դա ճիշտ եք ասում, դա հումանիտար հարց է, առաջին հերթին հումանիտար հարց է դա, բայց դա միայն հումանիտար հարց չի։ Պետք է հասկանանք, թե Ադրբեջանը ինչու է այդպես վարվում այս ռազմագերիների հետ ը, ասենք այն առաջին խումբ ռազմագերիները նրանք վերադարձրեցին, բայց հիմա կարծես թե փոխել են իրենց դիրքորոշումը։ Եվ այս ռազմագերիներին չեն սահմանում որպես ռազմագերիներ։ Սա միայն, այսինքն սա երկու նպատակ ունի, առաջին եւ առավել ակնհայտ նպատակը այս վարկագծի հաստորեն դրան այդ մարդկանց այդ ռազմագերիներին որպես պաթան դոկտոր գործընկեր Հայաստանի ցավելյալ զիջումներ կորզելու համար։ Բայց այստեղ երկրորդ խնդիրը կա, որ ինձ շատ անհանգստացնում է։ Փաստորեն, այս ռազմագերիների սահմանումը որպես terroristներ կամ որպես անօրինական զինված խմբավորման անդամներ նպատակ է հետապնդում հետագա բանակցություններում ապարտադրել ինչ որ սահմանում Ղարաբաղի զինված ուժերի համար, հետևաբար Ղարաբաղի կարգավիճակի հետ, և սա պետք է դիտարկել նաև այդ կոնտեքստում նրանք աստորեն նպատակ են հետապնդում սրանով հետագայում այդ այդ դիկորոշումը գրավելու որ Ղարաբաղում գտնվող զինված ուժերը անօրինական են եւ Ղարաբաղը արցախը, չպետ, արցախը չպետք է ունենա ինքնական զինված ուժեր որովե զինված խմբավորում այնտեղ ունենալու է terroristների արկավիճակ կամ չգիտեմ անօրինական զինված խմբավորումների արկավիճակ դա ինքսքիստան հանգստացնում է Արցախի կարգավիճակի հետ կապված դուք ինչ եք մտածում Ալիևը ընդ որում շատ դեմոնստրատիվ կերպով Մոսկվայում հղում անելով իր կողքին կանգնած Վլադիմիր Պուտինին ասաց ես դេះ այդ համաձայնում եմ որ Ղարաբաղյան հակամարտությունը արդեն անցյալում է որինի պատասխան իհարկե Նիկոլ Փաշինյանն ասաց որ այդ այդ խնդիրը դեռևս լուծված չէ Ինչ եք մտածում մենք կարող են կարգավիճակից այսօր խոսել թե ամեն ինչ կորցրել ենք ըստեյության կարգավիճակից մենք ստիպված ենք դինելու խոսել բոլորն են ստիպված դինելու խոսել որովհետև այդ հարցը ֆորմալ առումով գոնի լուծված չէ իհարկե ոչ մենք ենք ինչ որ պայմանագիր այսինքն որևէ պայմանագիր դեռ չի ստորագրվել զինադատարը պայմանագիր չէ եւ վերջնական խաղաղ կարգավորումը բնականաբար պետք է անդրադառնա Արցախի կարգավիճակին, նույնպես քաղաքական կարգավիճակին։ Ալիևի հայտարարությունը իհարկե դա հերթական հողորտանքն է։ Ճիշտ է, Ալիևը Երևի ավելի շատ հիմքեր ունի հողորտալուքան որևէ մեկը, բայց այնուամենայնիվ այդ հայտարարությունը, որ Արցախի կարգավիճակի հարցը կամ Արցախի հարցը անցալու մի Ալիևս եւ լուծված է, այնքան էլ չի համապատասխանում իրականությանը այդ արկավիճակի շուրջ բանակցություններ տեղի են ունենալու սակայն պետք է ընդունել որ որևէ բան որ մենք կարող ենք ստանալ պատերազմի առաջ պատերազմից առաջ արցախի արկավիճակի առումով դա ելևս հերաւոր երազանք է եւ այն բոլոր խոստացությունները որ մենք կարող ենք նորից վերադառնալ Արցախի անկախության կամ Հայաստանի հետ վերամիավորման ինչ որ ինչ որ նպատակների ես կարծում եմ որ դրանք իրատեսական չեն։ Ես անցալում եմ խոսել եմ այս մասին։ Իմ հիմնական նպատակը պետք է լինի ստեղծել այնպիսի պայմաններ, որ այնտեղ շարունակաբար կարողանա գործունեություն ունենալ հայկական բնակչություն, որը կարողանա ապրել անվտանգության մեջ եւ որը կարողանա պահպանել իր իր մշակույթը եւ իր ազատությունները բայց արցախի արցախի ֆորմալ անկախության հետ կապված ըը ուրեմն այդ երազանքները անուրջները ինձ թվում է այլևս իրատեսական չեն հիմա ես մի ուրիշ բան եմ ուզում ասեմ եթե թույլ տաք ես ես խիստ մտահոգ եմ նաև այնքան ապացուցածა կարող է շատերին զարմացնել կամ նույնիսկ զայրացնել ես խիստ մտահոգված եմ որ որոշակի ուրեմն շահերի հիմնվրա մասնավորապես ռուսաստանի խիստ ամրացած դիսկերը խարխելելու մտադրությամբ ինչ որ երկրներ կամ, չգիտեմ, արևմուտքը կարող է ինչ որ բաներ քաջալել հայկական կողմին արցախի ղարխավիճակի հետ կապված արցախի բանակցություններում այս դրա հետ շատ զգուշ կվարվեի այսինքն դուք, դուք նկատի ունեք այն որ արևմտյան worosh երկրներ խոսում են որ քարքավիճակի հարցը պետք է առաջ տարվի դա նկատի ունեք ես նկատի ունեմ հայաստանի տրված որոշակի խոստումներ որոնք համաձայնեցված չեն ռուսաստանի հետ և նպատակեն հետապնդում ուրեմն քաջալել Հայաստանին վարել ինչ որ քաղաքականություն այս հարցում որը հակոտնյա է Ռուսաստանի շահերին տարածաշրջանում կամ որը կարող է բախման տանել Ռուսաստանի շահերի հետ Ե և եթե այդ եթե այդ քաջալերանքը այդ քաջալերանքը կարող է գայթակղիչ լինել նույն Արցախի կարքավիճակի հետ կապված ինչ որ խոստումների խոստումների հիմնան հի վրա, բայց դրա հետ պետք է վարվել ծայրահեղ զգուշությամբ։ Որպեսզի Ռուսաստանին այս դեպքում չզայրացնենք, ճիշտ եմ հասկանում։ Ա, Այո, ճիշտ եք հասկանում, եւ հարցը Ռուսաստանին զայրացնելը չի զուտ էմոցիոնալ առումով։ Եթե մեզ արևմուտքից կամ որևէ այլ տեղից այդ խոստումները տան, այդ Խաճալեյանքը լինի առանց նյութական աջակցության, առանց կարևոր քաղաքական եւ նյութական աջակցության այդ խոստումները եւ այդ քաջալերանքը ոչ միայն ոչ մի, մի արժեք չունեն, դրանք վնասակար են, դրանցից պետք է զգուշանալ ապա ըն գրիգորյան տնտեսական համագործակցության ապա շրջափակման մասին է խոսվում դուք այստեղ լուսավոր ինչ որ բան տեսնում եք թե ինչպես հայաստանում է տարածված կարծիք հիմնական կարծիք իհարկե առայն որ դե սրանից շահելու են ռուսները թուրքերը ադրբեջանցիները բայց ոչ հայաստանը այն ինչ եք մտածում ինչպես է այս, այս ամենը Երևում միացյալ նահանգներից Ողջո՞ւմ եմ չգիտեմ ալտերնատիվնի, այլ այլ entrank ոչ է։ Եթե Ռուսաստանը, Ադրբեջանը եւ Թուրքիան այստեղ Թուրքիան էլ ինձ ծվում է մոտ ապագայում դերակատարություն կունենա։ Կան եւ Հայաստանի իշխանություններին ասեն, մենք ուզում ենք ապա շրջափակել, վերականնել բոլոր հաղորդակցությունները, հնարավորություն տալ նաեւ Հայաստանի, Ադրբեջանի տարածքով դուրս գալ Ռուսաստանն։ Ա, հնարավորություն տալ Հայաստանին Թուրքիայի տարածքում զུռսցալ Տրափիզոն օգտագործել ուրեմն թուրքական ինֆրաստրուկտուրան եւ այլն եւ այլն ի՞նչ այլ, են ասելու մենք ասելու ենք ոչ եւ ի՞նչն է լինելու այդ ոչի արդարացումը ես ես դա չեմ հասկանում Ա, մենք ինքներս չենք կարող շրջապակել Թուրքիան ու Ադրբեջանին եթե նույնիսկ ոչ ասենք մեզ թույլ չեն տա շատ երկար այդ ոչը աջտպանել դա 1 երկրորդ այստեղ իսկապես դրական տար կա ես ես չգիտեմ էլ ինչի մասին են խոսքը այսինքն եթե հسا բացատրելու կարիք կա որևէ երկիր եթե, եթե, եթե շրջափակված է vat է եթե ապա շրջափակվում է դա լավ է հիմա այստեղ ես գիտեմ ինչ որ մտավախություններ կան որ թուրքերը կան մեզ կխժրեն մոտավորապես Այդ տոնտեսական իմաստով առաջին հերթին նկատի ունեմ, ինչպես օրինակ են վերցում, ասենք Վրաստանը, Աջարիայի տարածաշրջանը, որտեղ турքերը, թուրքեր, турքերի վերասկողության տակ է տոնտեսապես ամեն բան։ ես, ես ես լավ չգիտեմ, թե Աջարայում ինչ է վիճակը, բայց նորից եմ ասում, շրջապակումները vat են, բաց սահմանները եւ հաւտարտակցությունը ճիշտ է լավ է Հայաստանի համար և հայաստանի էքսպորտ ինդուստրիայի զարգացման ամենակարևոր ուրեմն գրավականներից մեկը այն է որ մենք մենք ճանապարներ ունենանք մենք այժան եւ հուսալի ճանապարներ ունենանք մեր ապրանքները արտահանելու համար եւ Ա այստեղ երկու կարծիք չի կարող լինել այդ այդ, այդ համագործակցությունը ի վերջո կարող է դրական լինել հիմա եթե դրան կա, իհարկե կարող են բացասական հետևանքներ նույնպես ունենալ բայց դրան տեխնիկական բնույթի խնդիրներ են եթե մենք ճիշտ վարվենք դրա հետ իսկ դրա հետ կարելի է ճիշտ կամ սխալ վարվել կարելի է այդ параգայմ ունենալ ճիշտ կամ սխալ տնտեսական քաղաքականություն Ա, բայց ա, այսինքն բաց ճանապարները անհրաժեշտ է, բայց ոչ բավարար պայման են դրանից օգտվելու համար։ Ի, Դրանից օգտվելու համար մենք նաև պետք է ճիշտ ղ քաղաքականություն, տնտեսական քաղաքականություն կառուցենք, բայց այդ параգայում անպայման այդ ապաշրջափակումը իր դրական արդյունքները կունենա։ Ես ուզում եմ նաև ավելացնել մեկ այլ բան։ Դա միայն տնտեսական խնդիր չի, դա նաև քաղաքական խնդիր է և այդ գույությունն ունեցող ակնհայտ այս խորը ճգնաժամը մեր եւ ադրբեջանի հարաբերություններում հատկապես միանգամից մի գրչով, թեկուզ մի պայմանագրով հնարավոր չի լինելու մեղմել։ Դա լինելու է երկարատև գործընթաց, դա ավելի ճիշտ կլինի, որ այդ գործընթացը տեղի ունենա աստիճանաբար փոքր քայլերից դեպի մեծ և ճանապարհների ապաշրջափակումը եւ աստիճանական այդ համագործակցության այդ այդ եղանակը եւ այդ գործոնը կարող է դրական դեր ունենալ ճշնամանքը məղնելու եւ փոխադարձ շահեր փոխադարձ համագործակցության շահեր ստեղծելու երկու երկրների միջև Ա, այս առումով ապաշրջափակումը նույնպես կարեւոր է եւ պետք է պետք է այն համարել դրական ը մրն դրական հերանեկար եւ վերջում Թուրքիան 20-ականի տարի ասում է որ քանի դեռ Ղարաբաղում ստատուս քվի փոփոխություն տեղի չի, չի ունեցել որը կբավարարեր մեր եղբայր Ադրբեջանին, ադրբեջանցիներին, մենք սահման չենք ցածելու։ Հիմա ոչ մի տեղի ունեցել ստատուս քվի այնպիսի փոփոխություն, որ Ադրբեջանը հավանաբար ամենա այսպես երազ ամենա լավ երազում չէր պատկերացնի։ Հիմա Թուրքիան չպիտի սահմանը բացի։ Ինչ էք մտածում այս մասին։ Որեմ, ը պատերազմի ավարտից շատ ցանցած առաջին հայտարարությունը այս կապակցությամբ ես հիշում Չավուշօղլուն արեց՝ բավականին աներկիմաստ հայտարարություն էր, որ հիմա այն խոչընդոտ, քանի որ խոչընդոտը հայ-թուրքական հարաբերությունների նորմալացման վերացել է, Ա, մենք պատճառ չենք տեսնում որ այդ հարաբերությունները չնորմալանան ես բառացի չեմ մեջբերում բայց նրա ասածը իմաստը դա է դրանից հետո Էրդողանը հայտարարություն արեց այդ վեց երկրների ֆորմատով ինչ որ համագործակցության մասին որ Հայաստանը դրանից ամենաշատը կշահի դա էլ անուղակի հրավեր էր ուրեմն այդ այդ, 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 այդ բանակցությունները սկսելու կամ այդ գործընթացը սկսելու ուղղությամբ Այս, ես կարծում եմ, որ դեռ խոշնդոտներ կան Թուրքիայի հետ հարաբերություններում, չգիտեմ, այ այ 91-92 թվականներից սկսած Թուրքիան, երբ ճանաչեց Հայաստանի անկախությունը, հարցեր դրվել նաև Թուրքիայի զամանները ճանաչելու վերաբերյալ, ճիշտ է դա նույն այսպես ասած այ այ նույն ինտենսիվության նախապայմանը չէր ինչ որ Արցախի հարց ու նրանց վերաբերմունքը, բայց դա էլ ինչ որ նախապայմանի տեսք ուներ։ Հիմա ինձ տվում է կան այնտեղ չլուծված խնդիրներ, բայց հարցը այստեղ հետեւյալն է. Հայաստանը ուզում է օր առաջ այդ հարաբերությունները նորմալացնել, թե ոչ, եւ Հայաստանն ինքը ի՞նչ է արել այդ այդ ուղությամբ այսինքն ես չգիտեմ որևէ կոնտակտ եղել է հայաստանի իշխանությունների հայաստանի արտգործնախարարության եւ Թուրքիայի միջեվ այդ հարցը քննարկելու համար եթե թուրքերը ինչ-որ սիգնալներ են ուղարկել եւ ինչ-որ շահագրգռունություն են դրսից տվել այստեղ մենք մեզ պետք է հարց տանք մենք ուզում ենք դա քաջալել են թե ոչ իմ կարծիքով պետք է քաջալենք իմ կարծիքով մենք պետք է ուրեմն թուրքերի հետ կոնտակտի մեջ մտնենք եւ սկսենք հարաբերությունները նորմալացնելու բանակցությունները։ Եվ ինձ թվում է դա տեղի է ունենալու ոչ ոչ հերո ապագայում, որովհետև իսկապես Արցախի խնդիրը ամենամեծ խոչընդոտներ այստեղ հա, մի բան էլ պետք է ավելացնել՝ ցույց է նրանք նույնպես չեն համարում, որ Արցախի խնդիրը վերջնականապես լուծված է, ցույց է նրանք նույնպես մի ինչ որ հապաղում են տեսնելու թե ինչ տեսքի ունենալու քաղաքական լուծումը, քաղաքական լուծման վերաբերյալ բանակցությունները նրանք ինչ որ հավակնություններ ունեն, Մինսկի խմբումներ գravelու եւ այլն, եւ այլն, գույցի նման նկատառումներ կան, բայց մեծ հաշվով ինձ թվում է Թուրքիայից եկող ազդանշանները այն են, որ պետք է նորմալացնել հարաբերությունները եւ եղած եղած խոչընդոտները հաղթահարելի են։ Շնորհակալ եմ։ Հիշեցնեմ, որ CivilNet-ը զրուցում էր քաղաքագետ Միացյալ Նահանգների Լիհայ Համասարանի դաշնախոս Արման Գրիգորյանի հետ շարունակել հետևել մեզ։